հայտարարության նախագծի քննարկում Ադրբեջանի եւ Թուրքիայի խորհրդարանների կողմից Շուշիի հռչակագրի վավերացման կապակցությամբ հեղինակ Հայաստան խմբակցություն զեկուցող ազգային ժողովի պատգամավոր Անդրանիկ Թևանը համաձայնությամբ Շնորհակալություն Ինչպես հայտնի է 44-օրյա պատերազմի ընթացքում Արցախի Հանրապետությունը ենթարկվել է ԱԱԲԿ-ի վարսկաններով համալրված թուրք-ադրբեջանական ագրեսիայի այդ ագրեսիայի արդյունքների ամրագրում որպես մեկ տարի անց մոտավորապես այսինքն 2021 թվականի հունիսի 15-ին ընդունվեց Շուշիի հռչակագիրը, որով ամրագրվեց թուրք-ադրբեջանական տանդեմի ծավալապաշտական նկարտումները եւ որով արձանագրվեց, որ թուրք-ադրբեջանական ռազմաքաղաքական արդեն դաշինքը սպառնալիք է ներկայացնում Հայաստանի ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը, Արցախի Հանրապետությանը եւ ընդհանրապես մեր երկու հայկական միավորումների գոյությանը։ Այս հռչակագրին հնարավոր չէ չարձագանքել ազգային ժողովի մակարդակով, որովհետև Ալիևի եւ Էրդողանի կողմից հռչակագիրը ստորագրելուց հետո Ադրբեջանի եւ Թուրքիայի խորհրդարանները վավերացրել են Շուշիի հռչակագիրը եւ այդ իրավական ֆորմալ պրոցեդուրաները հանգեցրել են իրենց ավարտին։ Խորհրդարանի մակարդակով մեր արձագանքումը նախ ցույց կտա, որ մենք ընդունում ենք այն իրողությունները, որ մարտահրավեր են հետված Հայաստանի Հանրապետությանը, եւ ցույց ենք տալիս, որ ունենք կարմիր գծեր եւ մեր անվտանգային հարցերում այդ կարմիր գծերից չենք զիջելու։ Ես մատնանշեմ մի քանի դրույթ, որով Շուշիի հռչակագիրը ուղղակի սպառնալիք է ներկայացնում Հայաստանի ինքնիշխանությանը եւ ըստ էության այդ Շուշիի հռչակագիրը Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրի դեմ ուղված փաստաթուղթ է։ Երեք կարևորագույն կետեր, որոնք ամրագրվում են Շուշիի հռչակագրով։ Առաջինը, Արցախը դիտարկվում է որպես Ադրբեջանի մաս։ Սա հակասում է մեր մոտեցումներին, համաձայն որի Արցախի խնդիրը պետք է լուծվի ԵԱԿ Մինսկի խմբի միջնորդների ներգրավմամբ եւ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացմամբ, եւ եթե բանաձև ենք, ապա մենք չենք տեսնում Արցախը Ադրբեջանի կազմում։ Մինչդեռ Շուշիի հռչակագրով հակառակ պնդումն է արված։ Երկրորդը, որպես ագրեսոր է դիտարկվում Հայաստանի վարած քաղաքականությունը 90-ականներից սկսած, ագրեսիայի դրսևորում, մինչդեռ մենք նահատում ենք, որ ագրեսիայի է ենթարկվել Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը 44 օր շարունակ դիմակայելով վարսկաններով եւ Թուրքիա Ադրբեջանով, ուրեմն այդ զորքերի դեմ, ըստ էության խախտվել է հակամարտության կարգավորման կառավարական սկզբունքներից մեկը, ուժի չկիրառման սկզբունքը։ Հաջորդ կետը, որով Շուշի հռչակագրով ուղղակի Հայաստանի անկախության հռչակագրի եւ ինքնիշխանության դեմ հայտարարություն է արվում, դա այն է, որ Թուրքիան ու Ադրբեջանը պարտավորվում են համատեղ ուժերով պայքարել հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման դեմ, ժխտում են հայոց ցեղասպանության փաստը, դրանով իսկ ուղղակի հակասության մեջ մտնելով մեր այն քաղաքականության հետ, համաձայն որի մենք պետականորեն հետապնդում ենք հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հարցը, եւ դա ամրագրված է Հայաստանի անկախության հռչակագրի 11-րդ կետով։ Մյուսը, որով պրոբլեմատիկ է դիտարկվում եւ ուղղակի սպառնալիք Հայաստանի ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության, այն է, որ Շուշիի հռչակագրում հիշատակվում է Զանգեզուրի միջանց ձևակերպումը եւ նշվում է արդեն որպես կայացած փաստ, որ այդ Զանգեզուրի միջածքով ամբողջ թուրքական աշխարհը կապվելու է իրար հետ,
Այսինքն Զանգեզուրի միջանցքը դիտարկվում է որպես նվաճողական քաղաքականության գործիք պանթուրքիստական ցավալապաշտական ծրագրը իրականացնելու համար։ Եթե մինչև 44-օրյա պատերազմը պանթուրքիստական մոտեցումը զուտ տեսական գաղափարական վեճի առարկա կարող էր դիտարկվել, ապա պանթուրքիզմը Շուշիի հռչակագրով ստանում է շատ առարկայական գործնական քաղաքականության տեսք։ Եվ իրենք արձանագրում են, որ Սյունիքի հետ միջանցքով իրենք քաղաքական և աշխարհագրական միասնական համակարգ են ստեղծելու։ Շուշիի հռչակագրում կա կետ համաձայն, որի գրված է, որ այն ուղղված չէ երրորդ երկրի դեմ, իհարկե դա զարմանալի և ծիծաղելի ձևակերպման առումով, որ հաջորդ պարբերությամբ Զանգեզուրի միջանցքից են խոսում, բայց պատկերացնենք մի իրավիճակ, երբ որ Հայաստանի զինված ուժերը որոշում են ռազմագործողություն իրականացնել և օրինակ ազատել հայաստանյան տարածքը Սև Լճում կամ Վերին Շորժը, այդ դեպքում համաձայն ես հռչակագրի, Թուրքիան ու Ադրբեջանը դա կարող են գնահատել որպես ռազմական միջամտություն իրենց տարածքային ամբողջականությանը, ռազմական հարձակում իրենց դեմ և միասնական ջանքերով պայքարել այդ երրորդ ուժի դեմ։ Այսինքն, եթե Հայաստանը որոշում է, օրինակ, կամ Արցախում որոշեն որոշակի պատասխան տալ այն սադրանքին, որը պարբերաբար իրականացնում են ադրբեջանցիները, Թուրքիան ու Ադրբեջանը համաձայն ես հռչակագրի, անմիջապես կարող են ռազմական դաշինքի շրջանակներում հարձակվել Արցախի և Հայաստանի դեմ։ Ամփոփելով ելույթիս այս հատվածը, ես ենթադրում եմ, թե հարցեր կլինեն, կպատասխանեմ, կարող ենք ասել, որ այս հռչակագրով փաստացի դրված է Հայաստանի Հանրապետությունը և Արցախի Հանրապետությունը վերացնելու ծրագիր։ Եվ եթե մենք չենք արձագանքում այս ծրագրին, նշանակում է մենք ընդունում ենք Շուշիի հռչակագիրը։ Եվ այս հռչակագրի դեմ հայտարարության ընդունումը կարևոր է նաև այն բանով, որ Թուրքիան, որի հետ այժմ մենք ակտիվ կամ կիսաակտիվ երկխոսության մեջ ենք, հայտարարում է պաշտոնապես, որ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը իրենք տեսնում են առանց նախապայմանների։ Սա իհարկե աննախադեպ հայտարարություն է Թուրքիայի կողմից, բայց նաև աննախադեպ է իրավիճակը, որովհետև փաստացի բոլոր են նախապայմանները, որի մասին նախկինում Թուրքիան խոսում էր, գործնականում բավարարված են և հիմա նոր խնդիր է դնում Թուրքիան իր առջև, որը ամրագրում է Շուշիի հռչակագրով, դա Զանգեզուրի միջանցքն է։ Եվ փաստացի Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ձևական գոյությունը։ Եթե Թուրքիան մի կողմով, մի ձեռքով, մի կողմից հայտարարում է, որ կողմը առանց նախապայմանների, մյուս ձեռքով վավերացնում է Շուշիի հռչակագիրը, դա նշանակում է քաղաքացի չի, իհարկե դա նորություն չէ մեզ համար, բայց սա փաստացի է արձանագրվում արդեն։ Եթե Թուրքիան մի կողմից ծաղիկներ է նվիրում Ստամբուլ ժամանած հայ ուղևորների, մյուս կողմից արձանագրում է, որ Շուշիի հռչակագրով ինքը հավակնում է Զանգեզուրի միջանցքին, որի դեմ պաշտոնական Երևանը խոսում է, դա նշանակում է, որ հայ-թուրքական ներկա պրոցեսը, որը թվում էր, թե տրամաբանորեն պետք է ընդհանրապես մի դեկլարացիա գրվեր և հայտարարվեր, մենք ստեղծում ենք դեսպանատներ երկու երկրներում, հաստատում ենք միջպետական դիվանագիտական հարաբերություններ և բոլոր հարցերը արդեն այդ միջպետական մակարդակով կարող են քննարկվել, հիմա գնում են ինչ-որ բանակցություններ։ Դա մեզ հնարավոր թույլ է տալիս ողջամիտ կասկած հայտնել առայն, որ Թուրքիան այլ հարցերով է բանակցում, այլ խնդիրներ է լուծում, մանավանդ որ Թուրքիան պաշտոնապես է հայտարարել, որ հայ-թուրքական ներկա պրոցեսը ինքը կոորդինացնում է Բաքվի հետ։ Իսկ Բաքվի նպատակները մենք գիտենք, Ալիևի հայտարարությունները հայտնի են, և եթե մենք գնում ենք ըստ էության հայ-թուրք-ադրբեջանական բանակցությունների, դա նշանակում է բավարարել արդեն այն նոր նախապայմանները, որը մեր առաջ դնում է Ադրբեջանը դեմարկացիա դելիմիտացիայի շրջանակներում, այսպես կոչված խաղաղության պայմանագրի շրջանակներում, և ըստ էության Շուշիի հռչակագրի կյանքի կոչումն է այն, որ մենք եթե բավարարենք թուրք-ադրբեջանական բոլոր նախապայմանները, այդ դեպքում Հայաստանի գոյությունը կդառնա զուտ ձևական։ Եվ վերջում, այս հայտարարության ընդունումը Հայաստանի խորհրդարանի կողմից նաև շատ լուրջ մեսիջ կլինի մեր ժողովրդին,
Եվ մեր միջազգային դաշնակիցներին, գործընկերներին եւ բարեկամներին, ինչպես նաեւ մեր թշնամիներին, առայն որ մենք չենք պատրաստվում զիջել մեր ինքնիշխանությունը, մեր տարածքային ամբողջականությունը եւ մեր ժողովրդի իրավունքները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հիմնական զեկուցողին հարցեր։